Քելբաջարն ազատագրելու համար Շահումյանից դեպի Սարսանգի ջրամբար տանող ճանապարհը պետք է փակվեր, որ հակառակորդը հավելյալ զորախումբ չուղարկեր Քելբաջար։ Другая группа должна выйти на высоты, господствующие над Հետախուզությունը եղնիկների հրամանատար Շահեն Մեղրյանին տեղեկացրել էր, որ Տոնաշենում 10-ից 15 հոկանոց մի պահակակետ կա։ Պետք էր ոչնչացնել պահակակետն ու ազատագրել գյուղը, որ դեպի ջրամբար մուտքն ազատ լինի։ 1993 թվականի մարտի 27-ն էր, այդ օրը Մեղրյանի ջոկատը 3 զոտ տվեց 5 վիրավոր։ Առաջի անգամ բռնազավթումից հետո Տոնաշենը ազատագրվեց, իհարկե դրանից հետո դեպքերի վերումով չկարողանալով խորթի գունկում գյուղը պաշտպանել, պարտիզանները ստիպված էին նահանջել, բայց նշանակալից է այն առումով, որ առաջի անգամ բռնազավթված տարածքում գյուղ էր ազատագրվում։ Ընկերները եռաբլուրում են խնկարկելու զոհված տղաների հիշատակը, վերհիշելու, քննարկելու եթեներն ու բայցերը։ Եթե հետախուզությունը չսխալվեր, կիմանային, որ հակառակորդը 10-ից 15 հոգի չէ, ավելի շատ է։ Ավելի պատրաստ կգնային այլ մարտավարությամբ, բայց այսօր արդեն ոչինչ փոխել չի լինի։ Հակոբ Պողոսյանն այդ օրը շատ լավ է հիշում, պատերազմի վավերագրողներից է, ռազմադաշտում է եղել 1990-ից մինչև 94 թվականը։ 1993 թվականի մարտի 27-ը միակ օրն է, որ զենք է գործածել։ Պատմում է 26-ի երեկոյան ջոկատի տղաներից Վարդանն իրեն ասել է, եթե մասնակցի մարտին, զոհվելու է։ Ես մտածեցի Շահինին ասի, երևի մեր հետ չգա, էլի։ Շահին ասաց, ինչ կաս սենց բան, իրան կանչեց, ասես չգաս։ Հետո ինքը շարքի հետևից փախել մտել էր ու եկավ։ Միայն Վարդանը չէ, որ վատկան խազգացում է ունեցել առավոտյան, Տոնաշենին մոտենալիս նաև Սաքոն է անհանգստացել։ Հարությունյան Սարգիս ինչ-որ մի բան էլի զգացած, ստեղ էս գործողություն ինչ-որ մի բան դուրս չի գալիս, լավ չի լինի։ Լույսը բացվելուն պես սկսվել է մարտը և մեր ջոկատի վրա ոչ թե մեկ, այլ երեք տնից են կրակել։ Մարտը տևել է մեկ ժամ, նաև Հակոբ Պողոսյանն է վիրավորվել։ Երբ որ գործողությունը սկսվեց, հենց անմիջապես խփեցին Վարդանին, Վարդանը զոհվեց մի անգամից, հենց խփեցին, ինքը անշչացավ։ Ես սկսեցի նկարել, Սաքոն ավտոմատի մագազինը փոխելու ժամանակ խփեցին իրա, ես արդեն զեն տվեցի, որ Սաքոյին խփեցին ու այդ ժամանակ արդեն ինձ խփեցին։ Կպավ, ծույի կպավ։ Տոնաշենում տեղակայված հակառակորդի կրակակետերը ոչնչացվել են, գյուղը ազատագրվել Վարդան Վահանյանի, Սարգիս Հարությունյանի, Հայկ Վերցյանի կյանքի գնով։ Վարդանի մայրն էլ է որդու հետ վերջին հանդիպումը լավ հիշում, չէր ուզում, որ կրկին ռազմաճակատ մեկնի։ Որ դուրս եկավ գնաց, աշկից մնաց հետևից, ոնց որ մի բան կան խզգայի այդ երեխու համար, չթողել չէի կարող, որտեղ ինքը շատ էր սիրում հայրենիքը։ Առաջի հերթին նա զինվորն էր, իր հայրենի Արցախար, որին սիրում էր բոլորից շատ։ Վարդանի զինակից ընկերների հետ զրուցելով է, որ տեկորույս մայրը փորձում մի փոքր մեղմել 25 տարվա ցավը, ասում է, իր Վարդանը հայրենիքը ծնողներից էլ շատ էր սիրում, և հոր ծննդյանօրն էլ զոհվեց։ Անի Ռափյան, Վանուի Ավակյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։